Ամարաս խմբի հիմնադիր պարուհի Վիկա Մարտիրոսյանը հիվանդանոցում է։ Նա ստորի է հրապարակել, որտեղ երևում է, որ ինքնովորդին հիվանդանոցում են։ Մենք լավ ենք, հանգիստ եղեք։ Վիկան գրել է իր էջում։ Պարզվում է, որ Վիկայի որդին ալերգիա ունի և նա հիվանդանոցում կաթիլային է ստանում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։